The lab is a robotics lab. So the goal is for them to build a VEX robot. It's using VEX EXP, the educational kits and models. I kind of thought of a game for them. So basically the idea of the game is they have to pick up the balls and then move the balls to a safe zone, this is gonna be the red team's safe zone. And then over here is gonna be the blue team's safe zone. Then they will program their robots and also build their robots in a CAD tool. So basically, it's like a computer-aided design, which means that there'll be a 3D model of the robot. Մենք անցնում ենք տարբեր ծրագրեր, սովորեցինք թե ինչպես կարելի է ռոբոտին ճիշտ գծագրել։ Անցնում ենք այս Fusion 360 ծրագրով, ինչպես կարելի է մեր ռոբոտը հետո 3D մոդելով ներկայացնել։ Մենք պետք է սարքենք ռոբոտ 2020-ի վրա, որպեսզի այն տեղավորվի մի վանդակի մեջ մեր խաղադաշտի, սակայն մեր ռոբոտը մի փոքր մեծ էր ստացվել եւ մենք այն քանդեցինք ու նորից ենք կառուցում ավելի փոքր մասշտաբներով։ With all of that, we hope that they'll be able to learn software skills from the coding. They're able to learn electronics a little bit because they're wiring the motors, the brain. Ես համոզված եմ, որ մենք կհաղթենք, որովհետև մեր ռոբոտը իրոք լավ է։ Հենց օգտա։ Ես չես ավարտում խոսքեր։